Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին իսկ այսօր կզրուցենք հայական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրامي փոխտներն Ռաֆի Քորթոշյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Քորթոշյան։ Բարև Ձեզ։ Ինչ վսեք։ Լավ, շնորհակալություն։ Դուք Դավ շնորհակալ եմ։ Պարոն Քորթոշյան, այսօր ուզում եմ զրուցենք Արցախի շարժանների Պապանցյան թեմայով միջազգային կոնֆերանսից, որը որ, որ Ադրբեջանը ուզում էր ցախողեր, ինչու էր ուզում հենց այդ կոնֆերանսը ցախողեր եւ ինչպես ստացվեց, որ նրա մոտ այդ ամենը պարզապես չստացվեց։ Չստացվեց շնորհիվ Ղազբաղերբիչների եւ նրանց միջոցների։ Իրականում չի մեջ, որտեվ Ադրբեջանը ամեն ինչ արել էր որ այդ կոնֆերանսը գիտաժողովը ճիրականանա։ Ինչքայլեր էր արել օրինակ։ Կոնֆերանսը կազմակերվել էր հենց Զալսբուրգի համասարանի Հայագիտության ամբիոնի կողմից եւ նա դրոնորեն Ջասմինտում Թրագուրտի կողմից եւ Ադրբեջանի դեսպանը, Ավստրիայի դեսպանը, ինչեվ գիտաժողովը ուրեմն բազմաթիվ նամակներ է հղել եւ համասարանի դոնալդ ոչ չանդ եւ հաբանսարանի անցնակազմին տասախոսներից բռնած եւ նաեւ հենց ջասմինին որ պահանջել է, այսպես ասած, որ այդ գիտաժողովը չեղարկեն, ինչպես նաեւ տարբեր նախարարությունները դիմել, դա դրանով չի բավարարել, որովհետեւ պատասխան եթե չի, չի եղել եւ արձագանք չի եղել, ինքը գնացել է հասել է ոչ ավեննից հասել է մինչև ցալսբուրգ եւ հենց այնտեղ փորձել է նաեւ ճնշում բանեցնի այդ գիտաժողովը ճեղարկելու համար։ Պարոն Քորտոշյան, ուզում են ճեղարկել գիտաժողովը։ Այս ինչով են պատճառաբանում դրա ճեղարկումը։ Ինչու են ուզում դա իրականանա։ Ուրեմն ինձ հասել է այն նամակը, որ գրել է էսպանան։ Ուրեմն այնտեղ այսպես ասած ամբողջությամբ երց շինծու հիմնավորումներ ամբողջությամբ ամ sense-ը սկիզբում կարդում ես, կարծում ես, որ այս դիտաժողովը խանգարելու է Ադրբեջանի եւ Հայաստանի միջև արդեն ստեղծված բարի դիվերսիա կամ մտնոլորտը, որ արդեն Ադրբեջանը եւ Հայաստանը արդեն մոտենում են ինչ որ ա, մի ավարտի, այս խնդրի լուծման։ Դրանից հետո նաեւ շարունակվում է, այսինքն sense-ը սկսում է փապուկ ոչով շարունակում է նաեւ որ այս դա ժողովը կխանգարի այդ մտնոլորտը հետակայում նաեւ ասում է որ եթե նույնիսկ խոսելու ենք հուշարձանների մասով պետք է նաեւ խոսենք այն հուշարձանների որ հայ հայկական կոմն է ասպես ասած ավիրել և վերջում նաև փաստագրական լուսանկարներով եւ այլն ցույց է տալիս, որ եթե նույնիսկ պիտի խոսենք, ուրեմն ավելի ճիշտ կլինի հայկական կոմի աւերումների մասին խոսենք, քովհետեւ Ադրբեջանը այդպիսի գործողություններ չի ծավալել։ Իրականության մեջ վերջում տրված փաստագրումներն են նույնիսկ կեղծիկ են եւ այն մարտիկ, որ տեղիak չեն իրականության հետ այդ լուսանկարները sense lock դնելով կարծեմ որ վայ smart-ը կարող է ճիշտ մի բան է ասում այդ իրականության մեջ նույնիս լուսանկարները հին օրինակի համար կոհար մզգիթի լուսանկարներն օգտագործում որպես ավերված կամ անխնան վիճակ իթեպ այդ մզգիթը արդեն նորոգվել էր մինչև շուշին անձնել իրենց եւ նույնիսկ դա targetContextնելով փորձում էին կամ այլ լուսանակարներ ամոխիثار վիճակում մազգիտների մզ, կամ դամբարանների որոնք ոչ թե ինչ որ միտումնավոր աւերվել են ինչպես ադրբեջանը հիմնահատակ աւերում է հայկանու շարժանները այլ անօշարության մատնվելով այդտիսի մենք Արցախում եւ Հայաստանում բազմատիվ եկեղեցիներ ունեն ամեն խիտար վիճակում հայտնվելով հենց ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից Հայաստանը այս տնտեսական ծանր վիճակում թողնելու եւ ճամանները փակելու հետեւանքով մնացած հուշարձանները ներկայացվելով որպես ինչ որ ավերմամ միտում եւ այլն այսինքն ամբողջությամբ այդ ամեն ինչը կեղծ եւ շինճուտ ծեղարկությունների հիմնան վրա է եղել։ Պարոն Քորտոշյան, հայկական կոգմը գիտաժողովի ժամանակ հիմնականում ինչի վրա է շեշտը դնում։ Ուրեմն գիտաժողովը երկտեկ եւ եվրոպական բորսը հասկանալու եւ նաեւ հայկական կոմի այսինքն մեր խնդիրներ ներկայացնելու համար ներկա է Blue Shield International-ի ներկայացուցիչները եւ Ավստրիայի նաեւ ներկայացուցիչները Blue Shield-ի նախագահի գլխավորությամբ Կալ Հարսբուրգի, հացպուր, որը ի դեպ Ավստրիայի վերջին կայսերի թորն է, բազմաթիվ այլ գիտնական ներկային եւ քաղաքասարակական ներկայություններ եւ բարսակույմի մագարտակով, այսինքն տնորենների մագարտակով, այնտեղ է նաեւ հրավիրող եւ հյուրընկալող կոմի World Museum-ի տնորենը նաեւ ամբողջ ընթացքում է ներկայեր։ Ուրեմն եւ Blue Shield-ը եւ այլ մասնակիցներ ներգայացրեցին փորձ համաշխարային փորձ հակամարտությունների գոտիներում հուշարձանների պահպանության փորձը մի օրինակ տամ օրինակվելու բլուշիլդի ներկայացիչը բացադրում էր թե օրինակի համար եթե հակամարտության գոտիներում կան հուշարձաններ այդ հուշարձանների վրա ոչ միչեվ բումբադերազմը սկսելը, պետք է դեղատրվի այդ կապույտ վահանները եւ երկու հակամարտող կողմերի զինվորականներին պետք է դասընթացներ անցկացվի, որ նրանք այդ հուշարձանները իրաց չդարձնեն, դիրք չդարձնեն, հետեւաբար հակարակ կողմի դ, որպես իրաց չլինի եւ այսպիսի ա, այսպիսի փորձեր էին երկայացնում, իսկ մենք ներկայացնում ենք, որ միայն այն բաց չի, որ հակամարտության հենց Գոդիում է մեր խնդիրը, մեր հաշարժանների ավերումը կամ Տիրախը, այլ այդ գոդիից կիլոմետր 100-ավոր կիլոմետրեր հեռու Պակվի եգեգեցու ավերումը, Կանզագի եգեգեցու ասեն արձանագությունների քերումը, Նիժի եգեգեցու ազանցությունների քերումը եւ բազմաթիվ այլ օրինակներ, այսինքն մենք ցույց տվեցինք, որ մեր խնդիրը ոչ թե միան հակամարտության գոդիում է, այլ մեր խնդիրը հաշարժանների եգերնի մասին է խոսքը, որը մի ոչ թե միան հագամարդության կոդիում է իրականանում, այլ նաև դրանից շատ ելու եւ սա լուրջ միտում է հայկական հուշարձանների ոչնչացման, հետեւապար հայ, հայոց պատմության, այսպես ասած, խյառատուրման եւ հայ հայ ինքնության ոչնչացման խնդիր է սա ը սա անշուշտ սավունի հետ հուշարձանների մասով ենք ասում այնտեղ նաև հայկական գոմի ելույթներ ունեցան արցախի գրճուցյան կենտրոնների վերաբերյալ եւ ներգայացրեցին արցախը որպես գրճուցյան հայ գրճուցյան կենտրոն նաև արցախի թանգարանների կորուստի մասին ելույթ եղավ այսինքն եւ նաեւ ցանոթացրեցին հուշարձանները արցախի որովհետեւ այո բոլոր եվրոպացի գորմերգորձագետները շեշտում էին հիմնականում որ արցախի հայկական հուշարձանները ոչ թե պատկանում են հայ ժողովրդին, այլ դա համամարտկային արժեք է եւ պատկանում է մարդկության ընդհանրապես եւ հետեւաբար նրանց ոչնչացումը կամ ավերումը կամ նրանց տեմպոտուկությունը, ոտունսկությունը համամարտկային արժեքների դեմ եւ մարդկության ընդհանրապես ը նրանք նայեր տեսնելով այդ հուշարձանները լուսանգարներով բազմաթիվ լուսանգարներով նայ ցանկություն էին հայտնում որ ուզում, եմ, ուզում են անպայման լինեն Արցախում եթե հնարավորությունը տրվի նրանց ը պարոն քորտոշյան հարցազրույցից կարող են ենթադրել որ հայկական կողմը շատ պատրաստված է եղել այ ինչպես եղավ միջազգային հանրության անդրադարձը այս ամենին եւ հատկապես ադրբեջանի քանի որ նա փորձել էր ցախողել եւ չեր ստացվել անդրադառწա եւ տեղում նրանց այդ շփումներից Երևանը որ իրանք այս մեր կողմի ներկայացած մտածումները ամբողջությամբ չէին իմացել ինչեւ դա եւ հետեւաբար Միքիչ առաջ որ ասեցի նրանք հայտարարեցին որ հայկական մշակույթը արցախի հայկական մշակույթը եւ մշակույթային ժառանգությունը դա համամարտկային ժառանգություն է եւ այդ դեմոդենցակությունն նշանակում է համամարտկային արժեքների դեմոդենցակություն եւ հետեպապար այն մարտի կամ այն ղեկավարները կամ այն իշխանությունները որ տականեն նրանք համամարտկային արժեքներից դուրս է, եւ նրանց պետք է իրենց տեղը ցույց տալ այդ ա, այդ հատվածում գիտաժողովի նաեւ ընդհացքում կամ 1 օր առաջ եւ նույն օր, օրերի շարունակականությամբ Եղավ երկու ցուցահանդես, մեկը Սալزبուրգում, մյուսը Վիեննայում, Խիտարիաների միաբանության Վանկում, եւ երկուսին է ներկայային եւ տեղի եւ գիտնականներ, եւ իշխանավորներ, եւ տարբեր ուսակցություններից ներկայեր, եւ բոլորը, այո, կարծում եմ, դենց այդպես հայտարարություններ չեղավ, բայց մեզ միան հայտարարությունները չէ որ ցանկանում ենք, այլ գործը, որովհետեւ եթե հայդարարություններ են անում, ադրբեջանը ավելի է սկսում նրանց դեմ աշխատել։ Կարծում եմ, որ առանց հայդարարությունների աշխատանք տանելը ավելի ճիշտ է, եւ ես վստահ եմ, որ մեր ավստրիայի գործընկերները, հատկապես եւ միջազգային օնակ պլյուշիլդը հստակ գործունեություններ են տանելու եւ փորձելու են

Շնորհանդեսա, ինչպես եք կազմակերպում, ինչպես եք պատրաստվել դրան եւ այս ընդհանուր միջոցառման մասին մի փոքր խոսենք։ Ճիշտն ասած, մենք ուզում էինք հենց խոսրովում անել այդ շնորհանդեսը, փոքրիկ միջոցառում ենք մտածել կազմակերպել, եւ երեւի մեր, մեր մեր կոլեկտիվով եւ ազնագազմով եւ մեր մոտիկ մեր կազմակերպության մոտիկ մեզ assets-ը անկերներով, բայց հاجելի անակնկալ եղավ եւ իմացանք, որ համանքի ներույժը նույն օրը, նույն վայրում մեծ միջոցառում է կազմակերպում եւ կապնեցին մեզ հետ եւ խնդրեցին, որ միացնենք այս երկու միջոցառումները, անշուշտ մեզ համար շատ ուրախանալի էր, սիրով համաձայնվեցինք եւ կարծում եմ այդ մեր Պոկեր հadվածը ընդհանուր այդ մեծ միջոցառման մեջ փոքրիկ մշակույտային մուտք կունենա այս նաև տեղյակ ենք որ այդ օրը գալահամերգով հանդես է գալու նեմրա խումբը որը որ Սամվել Կարապետյանին սիրելի խումբ էր ու կարող ենք իներևս փոքրիկ գաղտնիք բացել որ նեմրան այդ օրը նաև փոքրանակ ակնկալել պատրաստել պարոն Կարապետյանի հիշատակին այ ինչպես է օրինակ Տիկին Կարապետյանը պարոն Կարապետյանի ինը վերաբերում սրան քանի որ սա հիշատակի եւս մեկ հարգանքի տուրք է սամվելը ռոկ շատ եմ սիրում եւ նաեւ հայկական ռոքներ սիրում եւ միշտ ցանկություն ուներ ասում էր ռոքը ապրեցնող է միշտ ուզում էր տեսնել որ հայկական ռոքը զարգանում է Ա, ես կարծում եմ Սամվեդիինը հենց դեղում իր ասելիքը քասի ինքը ուրախ է ինքը ներկա կլինի եւ ինք հայ այնտեղ իր ասելիքը քասի շատlav avali maramasan խոսենք գրկույկ ուղեցույցից ի՞նչ է իր մեջ ներառում, որ թվականից սկսված, հա նկարներ բավականին այստեղ շատ կան եւ ի՞նչ է ընդհանրապես ներկայացնում այս գրկույկ ուղեցույցը։ Ուրեմն գիրքը պատրաստ է եղել դեռեւս 2002 թվականից։ PDF տարբերակով, բայց չի հրատարակվել, ի՞նչի՞ց պատճենով չի հրատարակվել։ Այս տարի մենք հնարավորություն ունեցանք գտնել միջոցները, հրատարակման միջոցները, Կալոս Կուլբենկյան հիմնադրամի օժանդակությամբ ու ուրեմն գրքը մի քանի բաժիններ ունի առաջին անշուշտ նախագահ, այո, գրքի հեղինակը, այս նախագծի հեղինակը Սամվել Կարապետյանն է, բայց այստեղ բաժիններ կան տարբեր հեղինակ-հեղինակների, օրինակ համար Մարլենս Սաթյանը հենց եգրաբանական, այսինքն Խոսրովի արկելոցի եգրաբանական կարուցվացքի մասին հոդվածուն է այստեղ ը սամվելը երթուղիներն է պատրաստել եւ քարնից եւ ուրսածորից նույնիսկ եւ հուշարձանների մասին ըnthանուր տարբեր այդ երթուղու վրա գտնվող հուշարձանների մասին ճապակրություններով լուսանկարներով եւ նույնիսկ այդ երթուղինի մեջ, մեջ կա թե որտեղ հնարավոր է գիշերել որտեղ կարելի է վրանը դնել որ արաբոդը խնավչի լինի այսինքն որովհետեւ ինքը տարիներ իր հուշարձանները հուշարձանները հայկական հուշարձանները հայգամ բնությունս իրարվել է հենց Խոսրովից եւ դերեւս 13-14 տարեկան պատանի եղացասակին ինքը ինգերների հետ արշավներ է գնացել Խոսրոսի հարգելոց եւ այ այշարձանները տարիներ միշտ էլ գնացել է եւ արեմենդյան Հայաստանի եւ այս գործը Արցախի հուշարձանների ուսումնասիրությունը մի քիչ Երտեבי արշավները խո, Խոսրով դանդաղեցրել է, բայց ինքը տարիներ արշավել է եւ եթե սխալ չեմ, երևի միան Խոսրովի արկելուսում անցկացած կանկի հադվածը մի քանի տարի է հենց այդ տարածքում իր վրանով կամ ուսումնասիրություններով ամենտեղ գիտեր Խոսրովի տարածքում հերาวոր անգյունից ոչ միայն ամենամոտ տարածները եւ թե ինչ հուշարձաններ կան նաեւ կա էստեղ բուսական աշխարը էլիանորա Գապրիելյանի եւ նաեւ Խոսրովի քենթանական աշխարը հրաչե Ղազարյանի եւ Մարդին Ադամյանի այս հեղինակների մեծ մասը ցավո կենթանի չեն վախճանվել են, բայց ես կարծում եմ, սա իրօրինակ նրանց հիշակա դակը հարգելու եւ նրանց կորձը ինչ որ միջի ճափով, նայ վրա հա դարակելու, սերունդներին փոխանցելու կատարվում է 20 տարի հետո այդ գիրքը լույս տեսնելով Ուսանկ վար շնորհանդեսն նույնպես հրաշալի կանցնի եւ այնուհետեւ ցեզ կրկին հյուրընկալենք մեզ մոտ այդ մասին խոսելու համար շնորհակալ ենք ցեզ այսօր մեզ մոտ հյուրընկալվելու համար Շնորհակալ եմ ես ուզում եմ նաեւ Սանվելի խոսքերից մեկը ընթերցեմ հենց այս երգի այո կազմին է անվեցելի ջշմարտություն է որ մարդը ճանաչության բ կապվում սիրում նվիրվում Ոստի որเบսի իրապես ունենանք հայրենասեր հասարակություն, այսով պարտավոր ենք մտած սերընտին ընձեռնել հայրենիքը ճանաչելու հնարավորություն։ Ընդ որում հայրենասիրությունը երբևէ կոչերով չի ծերմանվում, այլ միան ու միան ճանաչողությամբ։ Շնորհակալություն բարի ընդհաց ձեր գործերին։ Շնորհակալ եմ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք հայկական ճարտարապետությունն ուսմնասիրող հիմնադրամի փող տնորեն Ժաֆի Քորթոշյանի հետ։ Կհանդիպենք